Տավուշում սկսված սահմանազատման ու սահմանագծման գործընթացը, որը ըստ պաշտոնական հաղորդագրությունների գրեթե ավարտված է, չի կարելի սահմանի օրինական ճշգրտում համարել մի շարք վերապահումների պատճառով, ասում է քաղաքագետ Արմեն Բաղդասարյանը։ Նախ ամեն ինչ կարելի էր տրամաբանական համարել, եթե Ադրբեջանն իրապես խաղաղության ու համագործակցության ձգտում ունենար։ Ըստ քաղաքագետի ակնհայտ է, որ չունի։ Մյուս կողմից Բաղդասարյանը մատնանշում է գործընթացի հատվածական լինելը։ Տեղի ունեցավ սահմանազատում են հատվածում, որտեղ Ադրբեջան ավելի շատ ստանալու բան ուներ, ստացավ ըստ էության, փլուզվեր պաշտպանական կիցը, հիմա այդ բնակավայրերի մասամբ տեղահանում անպայման իրականացվելու է, որովհետև բազմաթիվ ստներ, եթե անգամ ՀՀ տարածքում են, չեն կարող անմիջապես սահմանի հարևանությամբ լինել։ Վերջին հայտարարության բովանդակության տարբերությունը նախկին հրապարակումների հետ, ըստ քաղաքագետ Սամվել Մելիքսեթյանի, կոնկրետ քարտեզի նշումն է և նաև եկեղեցու հայկական կողմում մնալու հանգամանքը։ Եկեղեցու արդեն հրավորությունը սահմանի ոչ թե 17 այլ 70-ից 100 մետր։ Հնարավորության դեպքում կարելի էր բանակցել Կիրանցի կամուրջը հայկական կողմում պահելու հարցով, որովհետև ըստ քաղաքագետի այն Ադրբեջանի ներսում որևէ տրամաբանական նշանակություն չունի։ Նա չի օգտագործելու ակնհայտ գյուղացիների կողմից խելումը, միայն սահմանապահ ուժերի, այն էլ միայն այդ հատվածի։ Եվ իհարկե տրամաբանական կլիներ, եթե փոխզիջումը այս կրզումքով ինքը փոխանակվեր։ Արմեն Բաղդասարյանի դիտարկմամբ այս գործընթացը լեգիտիմ հող է նախապատրաստում Ադրբեջանի համար հետագա ցանկալի սցենարը կյանքի կոչելու, որի մասին Ադրբեջանը մեկ անգամ չէ, որ բարձրաձայնել է, ասում է, հիմա Բաքվի համար պլանների իրագործելու լավագույն հնարավորությունն է ստեղծվել։ Վստահություն չկա, որ Ադրբեջանը ետ կքաշվի իր օկուպացրած տարածքներից, մոտ 200 փարակուսի կիլոմետր, ավելի հավանական է, որ հաջորդ քայլով Ադրբեջանը կպահանջի հանձնել նաև անկլավները և նոր միայն դրանից հետո անցնել այլ հատվածներին, որովհետև Հայաստանի իշխանությունները նաև դա են անուսավորել, որովհետև երբ բացատրում են, թե ինչու հատկապես Տավուշից սահմանազատումը սկսվեց, իրենք ասել են, թե որովհետև այդտեղ բնակավայրեր կային, իսկ հաջորդ հատվածը, որտեղ կային բնակավայրեր, դրանք անկլավներն են։ Իսկ Մելիքսեթյանի պնդմամբ ամեն դեպքում, երբ գործընթացը շարունակվի հիշատակված քարտեզներով, ապա Հայաստանը որոշակի հողային առավելություններ կունենա սահմանի տարբեր հատվածներում, միայն թե դեռևս պաշտոնապես չի նշվում, թե ինչ իրավական հիմքով կիրականացվի հայ-ադրբեջանական սահմանի մնացած հատվածի ճշգրտումն ու սահմանազատումը։ Օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի դիմաց մեծականակ ոստիկանական ուժեր էին կուտակվել։ Թատրոնի շենքում վզեբի միջազգային ֆորումներ ընթանում, որին մասնակցելու էր նաև Նիկոլ Փաշինյանը։ Նախքան միջոցառման մեկնարկը թատրոնի հարակից տարածքում սկսվել էր արդեն բողոքի ակցիա։ Հավաքվածները միջոցառման մասնակիցներին վանկարկումներով դիմավորեցին։ Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանի առաջնորդած քայլերթի մասնակիցները ևս ուղևորվեցին դեպի այնտեղ։ Հավաքվածների հետ հանդիպմանը Տավուշի թեմի առաջնորդը նախ ոստիկանների կուտակմանն անդրադարձավ։ Սա նշանակում է սեփական ժողովրդից օտարված լինել։ Սա նշանակում է հեծանիվի երկրի խոստումից վերածվել ոստիկանական հսկայական շղթաների պատնեշով պաշտպանվելուց նրանցից, ովքեր ասում են մենք հաշտություն ենք կնքում։ Օպերայի շենքը շրջապատող փողոցների մայթերը փակվել էին մետաղյա արգելապատնեշներով, արգելափակված էր նաև Ազատության հրապարակը, որտեղ սպասվող միջոցառմաշրջանակներում տաղավարներ և սեղաններ էին տեղադրել։ Ներքին գործերի նախարարությունը շտապում է հանգստացնել հասարակությանը հերքել, թե ոստիկանները հավաքվել են հանրահավաքի պատճառով։ Ոստիկանական մեծաթիվ ուժերը միջոցառումը հավուր պատշաճի վերահսկելու համար է այստեղ։ Նման մասշտաբային միջոցառումներով պայմանավորված ներքին գործերի նախարարության ոստիկանությունը մշտապես իրականացրել և այս պահին էլ շարունակում է իրականացնել հասարակական կարգի և անվտանգության ապահովման ուղված միջոցառումներ, որը ոստիկանության անմիջական գործառույթն է։ Հետևապես, որևէ արտառոց իրավիճակ չկա, ինչպես փորձ է արվում ներկայացնել որոշ ԶԼՄ-ների կողմից։ Հավաքված քաղաքացիները սուլոցներով ու վանկարկումներով դիմավորեցին նաև Նիկոլ Փաշինյանին ուղեկցող ավտոշարասյանը։ Լրագրողները Տավուշը հանուն հայրենիքի շարժման առաջնորդից հետաքրքրվեցին, ի վերջո ով է վարչապետի իրենց թեկնածուն, ում շուրջ են քննարկումները ծավալվում։ Այս մասին, սակայն, Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանը մանրամասներ չնշեց, բայց առանձնացրեց, թե ինչ քաղաքական ուժեր են աջակցում շարժմանը։ Խորհրդարանական խմբակցություններ իրենց կուսակցություններով մեկ ուժ շատ ծանրակշիռ։ Իրենք կհանրահարչակեն դրա մասին։ Պաշտոնաթող նախագահների հետ հոգևորականը հանդիպում չի ունեցել։ Ժբախտաբար ոչ։ Ահա, վարչապետներին եմ հանդիպել, մեր Խոսրով Հարությունյանին, Վազգեն Մանուկյանին և Հրանտ Բագրատյանին։
Նախ պիտի փողոցում դժգոհություններ հնչեն, անհնազանդություններ լինեն, հետո սկսեն քաղաքական գործընթացներ։ Իրավիճակի զարգացումն այդպես է տեսնում ընդդիմադիր պատգամավոր Գառնիկ Դանելյանը։ Առանց հասարակության կոնսոլիդացիա ոչ մի բան չի լինելու։ Տավուշը հանուն հայրենիքի շարժման առաջնորդներն ասում են, մշտական հանդիպումներ են տեղի ունենում տարբեր ուժերի հետ։ Քննարկումներ են ընթանում ճանապարհային քարտեզը պարզեցնելու շուրջ։ Միայն թե իրենք ամեն ինչ հանրայնացնելու առումով շտապողականություն դեռ չեն դրսևորում։ Հերթական հարցումն է իրականացրել մի փոքր արտահերթ ժամանակացույցով, ինչը պայմանավորված է վերջին մեկ շաբաթվա զարգացումներով։ Այս մասին ասուլիսի ժամանակ հայտնել է Gallup International Association-ի տնօրեն Արամ Նավասարդյանը, ներկայացնելով Տավուշը հանուն հայրենիքի շարժման վերաբերյալ առաջնորդում խորագրով հարցման արդյունքները։ Նշենք, որ հարցումն իրականացվել է մայիսի 13-ից 14-ն ընկած ժամանակահատվածում։ Հարցին ինչպես է գնահատում Տավուշի թեմի առաջնորդ Բագրատ Արքեպիսկոպոս Գալստանյանի նախաձեռնած Տավուշը հանուն հայրենիքի շարժումը, լիովին դրական պատասխանել է 35.1%-ը, ընդհանրապես բացասական 23.5%-ը։ Իսկ թե ինչպես եք տեսնում Նիկոլ Փաշինյանի հերացումը հարցին, հրաժարականի միջոցով պատասխանել է 30.6%-ը։ Ում եք տեսնում անցումային կառավարության ղեկավար, Հայաստանի անցումային վարչապետ։ 6.7%-ը նշել է Բագրատ Սրբազան, Ռոբերտ Քոչարյանը նշել է 2.5%, 2.2%-ը նշել է Վարդան Ղուկասյան, Բարբան Թատոյան նշել է 2%, Սերժ Սարգսյան 1.5% և Ռուբեն Վարդանյան 1%։ Այլ տարբերակներ նշել են ավելի նվազ ցուցանիշներով, մենք ընդհանրացել ենք այլում 2.6% և ոչ մեկին նշել է 50.5%-ը։ Դժվարացել է այս հարցի պատասխանել 31%, այսինքն տեսնում ենք, որ պատկերը ասում է հարգարժան հյուրեք հետո կմեկնաբանի, բայց… Ուրուգվայի ներկայացուցիչների պալատը միաձայն կողմ է քվեարկել ապրիլի 24-ը ցեղասպանության հիշատակի օր հրճակող օրենքի նախագծին։ Այն պարտավորեցնում է պետական բոլոր հեռուստա և ռադիո ալիքներին յուրաքանչյուր տարի ապրիլի 24-ին անդրադառնալ հայոց ցեղասպանության թեմային։ Այս նախաձեռնությունը սենատի կողմից հավանության էր արժանացել մայիսի 7-ին, եթե գործադիրի կողմից որևէ դիտարկում չլինի, այն որպես օրենք կհրապարակվի առաջիկա օրերին։ Մարիա Զախարովան անդրադարձել է Հայաստանում և Վրաստանում տեղի ունեցող իրադարձություններին։ Ըստ Զախարովայի, Արևմուտքը երկակի ստանդարտներ է կիրառում։ Հայաստանում զանգվածային ձերբակալությունների ֆոնին քար լռություն է, իսկ Վրաստանում ԱՄՆ-ն և Եվրամիությունը ամեն օր հարձակվում են իշխանությունների վրա, դատապարտելով ցուցարարների նկատմամբ դաժան վերաբերմունքը։ Արևմտյան առաջատար ԶԼՄ-ները չեն անդրադառնում Հայաստանում տեղի ունեցող վիճակին, ձևացնելով, թե այնտեղ ոչինչ տեղի չի ունենում, կամ էլ մատուցում են որպես հայ ժողովրդի կամքը չարտահայտող դրսից համակարգվող իրադարձություն։ Ռուսաստանը պաշտոնապես ավարտել է առաքելությունը Ղարաբաղում, Խոջալիում տեղի կունենալ Լեռնային Ղարաբաղից ռուս խաղապահների դուրս բերման հանդիսավոր արարողությունը։ Միջոցառմանը կմասնակցեն Ադրբեջանի և Ռուսաստանի բարձրաստիճան զինվորականներ։ Եվրոպական երկրները ստիպված կլինեն փոխել իրենց բիզնես մոդելը Ռուսաստանից էժան էներգառեսուրսներ ստանալու անկարողության պատճառով, հայտարարել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը։ Նրա խոսքով, եթե համեմատում են Եվրոպան Չինաստանի կամ Միացյալ Նահանգների հետ, ապա վիճակը այնքան էլ լավ չէ։ Մոդելը կառուցվել է Ռուսաստանից եկած էժան էներգիայի Չինաստանի արտադրության գերազանց կազմակերպման վրա։ Եվրոպան Միացյալ Նահանգների աշխարհաքաղաքական հովանու ներքո դադարում է գոյություն ունենալ։ Նախագահը հավելել է, որ ինքը փորձել է այս միտքն ասել Սորբոնում իր վերջին ելույթի ժամանակ, նշելով, որ Եվրահանձնաժողովին կվստահվի ծանր աշխատանք կատարելու առաքելությունը։ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը Կոպենհագենի ժողովրդավարության գագաթնաժողովում հիասթափություն է հայտնել Վրաստանում ընթացող զարգացումների կապակցությամբ։ «Ես անկեղծորեն հույս ունեմ, որ Վրաստանի իշխանությունները լույս կսփռեն իրենց մտադրությունների վրա, բայց եթե ցանկանում են միանալ Եվրամիությանը, նրանք պետք է հարգեն օրենքի գերակայության և ժողովրդավարության հիմնարար սկզբունքները»,» հայտարարել է Միշելը։ Եվրահանձնաժողովը և Եվրամիության արտաքին քաղաքականության պատասխանատու Ժոզեփ Բորելը Վրաստանի իշխանություններին կոչ արել հրաժարվել օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին օրենքի հաստատումից, այն համարելով ռուսական օրենքի անալոգ։ Հայտարարության մեջ նշվում է, որ օրենքի վերջնական ընդունումը բացասաբար կազդի Վրաստանի եվրոպական հեռանկարների վրա, չհստակեցնելով, թե ինչ հետևանքների մասին է խոսքը։ Ըստ Եվրահանձնաժողովի օրինագիծը թիրախավորում է քաղաքացիական հասարակությանն ու սպառնում ԶԼՄ-ների
պաշտոնյաների ազատությանը։ Financial Times-ն էլ վկայ կոչելով Եվրամիության պաշտոնյաներին պնդում է, որ եթե օրենքն ուժի մեջ մտնի, Եվրամիությանը միանալու Վրաստանի դիմումը կսառեցվի։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը գիշերն արտակարգ նիստ է հրավիրել հետախուզության և արդարադատության նախարարության ղեկավարների մասնակցությամբ։ Հրատապ հավաքի պատճառն իրավապահ մարմինների շարքերում հնարավոր հեղաշրջման փորձի մասին նախազգուշացումն է եղել։ Ավելի վաղ աշխատանքից ազատվել ու ձերբակալվել էին Անկարայի ամենդանգության վարչությունում ոստիկանության աշխատակիցները հանցավոր կազմակերպության հետ կապեր ունենալու մեղադրանքով։ Նրանց տներում խուզարկություններ էին իրականացվել։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը կարծում է, որ ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը վատ է անում իր աշխատանքը երկու մեկ Կիևի ակումբներում, մինչ աշխարհը մասնատվում է։ Սա այն չէ, ինչ մեզ պետք է, սա կենտրոնական հեռուստատեսության քաստինգ չէ, և տեսեք, նա շատ վատ գործ է արել, աշխարհը մասնատվում է, նշել է Թրամփը։ Չեն հանգստանում Թբիլիսիի փողոցները, քաղաքը պարալիզացված է, մարդիկ գիշերում են դրսում, ոստիկանությունը ծեծում, ջրցան մեքենաներով արցունքաբեր գազով ամենակոշտ ձևերով փորձում է ցրել ցույցերը։ Ու չնայած բողոքի բազմահազարանոց ակցիաներին, Թբիլիսիի միջազգային գործընկերների կոշտ քննադատությանն ու նախազգուշացումներին, Վրաստանի խորհրդարանը երրորդ վերջին ընթերցմամբ ընդունեց վրաց հասարակության համար այդքան անցանկալի օտարերկրյա գործակալների մասին վիճահարույց օրենքը։ Երկրի ընդդիմադիր նախագահը կարող է վետո դնել իհարկե և այդպես էլ կանի, քանի որ այդ մասին արդեն հայտարարել է, միայն թե դա խորհրդանշական լինի ու այնուամենայնիվ օրենքը կընդունվի։ Սալոմե Զորաբիշվիլի վետոն վրացական իշխող կուսակցությունը, վրացական երազանքը շատ հանգիստ կարող է շրջանցել, որովհետև խորհրդարանում ունի բավարար մանդատ այն շրջանցելու համար ու ամենայն հավանականությամբ այդպես էլ վարվելու է։ Եթե նախագահան երկու շաբաթվա ընթացքում չի ստորագրում օրինագիծը, ապա և նույնիսկ վետո է դնում, ապա օրինագիծը վերադառնում է խորհրդարան և քննարկումներից հետո արդեն Վրաստանի խորհրդարանի նախագահն իրավունք է ունենում օրենքը ստորագրելու։ Օրենքը նախատեսում է, որ 20%-ով դրսից ֆինանսավորվող հասարակական կազմակերպություններն ու զանգվածային լրատվամիջոցները պարտավորված կլինեն գրանցվել որպես օտարերկրյա գործակալներ։ Օրինագիծը 1 տարի առաջ էր բերվել օրակարգ, սակայն հանրային ճնշումների ու արևմտյան գործընկերների հնչեցրած քննադատությունների արդյունքում հետ էր կանչվել։ Օրենքի ընդունումը ուղեկցվել է մեծ աղմուկով լարվածության մթնոլորտում, ամբողջ խորհրդարանի շրջակայքում բազմահազարանոց հավաքեր վրացի հասարակությունը մարտի դուրս են եկել փողոց, ինչպես նախորդ օրերին։ Արևմուտքի գործընկերներն ամենաբարձր մակարդակով զգուշացումներ էին իջեցնում խորհրդարանական մեծամասնությանը, թե սա լուրջ խոչընդոտ կարող է լինել Եվրոինտեգրման ճանապարհին ու Վրաստանը կարող է զրկվել անդամության թեկնածուի կարգավիճակից։ Մամուլի ասուլիսի ժամանակ Կոբախիձեն նշեց, որ հենց օրինագծի այդ քննարկման համար իրենք դեռևս բաց են, եթե նախագահն ինչ-որ շտկումներ կամ մեկնաբանություն տա օրինագծի վերաբերյալ, ապա իշխող վրացական երազանքը դա հաշվի կաննի և քննարկումներ կծավալի։ Ըստ էության սա քաղաքական հայտարարություն է, Վրաստանի խորհրդարանը վերջնականապես կընդունի օրինագիծը։ Օրենքը ուներ նաև ամերիկյան նախադեպը, բայց Վրաստանը ընտրեց ռուսականի գրեթե պատճենը։ Հենց սա էր առաջին ու հիմնական պատճառը, որ մարդիկ դուրս եկան փողոց Եվրամիության դրոշներով, ընդդեմ ռուսական օրենքի։ Եվ չնայած վավերացման համար օրենքը ճամփա ունի անցնելու մեկ է, փորձագետները կարծում են, վրացական երազանքի վաղեմի երազանքը այս անգամ կյանքի կկոչվի։ Երևանի ավականունիստը հին երգով սկսվեց ընդդիմությունն առաջարկում էր 29 հարցն էլ զեկուցվող դարձնել իշխանության առաջարկով, սակայն միայն երկու հարցը զեկուցվեց։ Մեծամասնությունը կողմքը վիարկեց Երևանի քաղաքապետարանի և Եվրոպական ներդրումային բանկի միջև էներգաարդյունավետության համաձայնագրի հաստատմանն ու Երվանդ Մանարյանի արձանի տեղադրմանը համաձայնություն տալուն։ Այս 28 և 29-ն է դարձրեք չզեկուցվող։ Մի քվեարկությունով ավարտենք վերջանա, էլի այնտեղ զեկուցելու բան չկա։ Օրակարգի նախագծի 2-ից 27-րդ հարցերը չզեկուցվող են։ Ու գրկին օրակարգից դուրս ելույթներ սկսեցին հնչել ամբիոնից, այս անգամ քննարկումների առանցքում Տավուշ Ահանուն հայրենիքի շարժումներ, հանդիմադիր Մայր Հայաստան խմբակցության անդամները դեմ ենք միակողմանի զիջումներին պաստառներով բոլորով մոտեցան ամբիոնին։ Տավուշին վարվում Ադրբեջանի հետ սահմանազարդման և սահմանագծման աշխատանքների անվտանգ տեղի ունենում միակողմանի զիջումներ։ Խմբակցության ղեկավարը նաև կատարվածին քաղաքական գնահատական տվեց։ Այս պահին երկիրը կանգնած է լուրջ գոյաբանական խնդիրների առաջ և քաղաքական լուծումները անխուսափելի են։ Ցանկացած իշխանություն ենթակա է փոփոխման և այս իշխանությունները հեռանալու են շատ ավելի շուտ, քան իրենք են պատկերացնում։
Շնորհակալ եմ, պարոն Սուքյասյան, այո, ես միայն նախավերջին ձեր ասացի հետ միանշանակ համաձայն եմ, բոլոր իշխանությունները ենթակայեն փոփոխման ժողովրդավարական ազատ արդար ընտրությունների միջոցով, եւ այդ ընտրությունների հնարավորությունը այս երկրում ստեղծել է հենց այս իշխանությունը։ Իշխանականները զերծ չմնացին փոխադարձ մեղադրանքներ հնչեցնելուց Երևանի փոխքաղաքապետ Արմեն Փամբուխչյան անդիմադիրների ելույթները կապեց իրիս ձևակերպմամբ Տավուշը հանուն հայրենիքի շարժման ունեցած անհաջողությունների հետ։ Մեր ընդդիմությունը չի կարողանում որոշակի եւ հասելիքները մարդկանց տեղ հասցնել եւ իրենց գործընկեր խմբակցությունը Երևանի ավականու փորձեց այստեղ այդ ամենը բեմադրել եւ օգտվելով այս հարթակից եւս մեկ անգամ քաղաքացիներին ասել այն, ինչ ասում են վերջին երևի թե 4-5 տարիների ընթացքում եւ մատնվում են անհաջողության։ Իշխանականները վստահեցրին փողոցում սկսված շարժումը հաջողելու շանսեր չունի, իսկ ավականուն դիմադիր անդամներն էլ հարթակն օգտագործեցին քաղաքացիներին եւս մեկ անգամ հորդորելով միանալ շարժմանը։ Յուրականի Հովանես Թումանյանի անվան միջնակարգ դպրոցում դասադուլ է Արագածոտնի Մարսպետի որոշումը դպրոցի տնորենին ազատելու պաշտոնից դուր չի եկել ուսուցչական անձնակազմին, աշակերտներին ու նա եւ ծնողներին։ Նրանք էլ որոշել են ստորագրահավաք կազմակերպել անմիջապես դպրոցի բակում, զուգահեռ նաեւ դասադուլ անել։ Պանջում են, որպեսզի անհիմն դպրոցի տնորեն, երկարամյա տնորեն Մկրտչյանին աշխատանքից չազատեն։ Իսկ դա դրա հրամանը տվել է Արագածոտնի Մարսպետը։ Տնորեն Մկրտչյանը 7 տարի է ղեկավարում այս դպրոցը, ոչ միայն ուսուցիչները, նաև ծնողներն են հասցրել սիրել նրան գնահատել նվիրված աշխատանքը։ Ասում են այս տարիներին դպրոցը միայն ծաղկել է, աշակերտների թիվը հասել է 500-ի։ Վստահ են, գյուղում չի գտնվի մի ծնող, որը դժգոհ կլինի տնորենի աշխատանքից։ Մենք երկար ժամանակ աշխատելով այս դպրոցում դրա բոլոր փուլերով անցել ենք, ու այդ փուլերի վերջում հասնելով այս մակարդակի հասել ենք նաև ոչ կառավարական ակնհայտ վերաբերմունքի, գովասանքի։ Ընդհակառակը մեզ այսօր ճնշում են, մեր տնորենի աշխատանքը չի գնահատվում, առավել ևս նաև ուսուցչական կոլեկտիվի աշխատանքը։ Ըստ տեղեկությունների Մկրտչյանին աշխատանքից ազատելու պատճառն այն է եղել, որ նա դպրոցի 7-րդ կորպուսը որոշել է նորոգել։ Հավաքվածների խոսքով նորոգումը կոսմետիկ է, այդ քայլին են գնացել, որպեսզի դասասենյակների թիվն ավելացնեն։ Ծնողներն այս պատճառը անհիմն են համարում, նշում, որ շինաշխատանքներին ինքնական միացել են նաև իրենք։ Ամբողջ համայնք է մեկ մարդու պես համախմբվել։ Օրինակ սա էլ նաև մտնում է անվտանգության մեջ, մի փոքր բարձանա, որպեսզի երեխան չգա կանգնի, սենց հենվի ու ընկնի, սենց դեպքեր եղել է դպրոցներում։ Եվ բազմիցս դպրոցում կատարվել է կոսմետիկ, ուրեմն վերանորոգման աշխատանքներ ծնողների միջոցով, օգնել են, այսինքն գյուղում մենք, ողջ գյուղը մեկ ընտանիք ենք, դպրոց, երեխա, ուսուցիչ, համագյուղացի, բոլորս մեկ ընտանիք ենք։ Միշտ էլ է կարելի, որ գրականի դպրոցը լիքը խնդիրներ ունեցել ու ոչ միայն հիմա, վերջի 15 տարի միշտ է տեղյակել, հիմա առավել է, այլ համոզված եմ, որ մտադրված է Եթե նկատողությունը անհիմն են տալիս, դե բնականաբար բաում են բերում, միտում են տեսնում, առայժմ դեռ հաստատներ չունենք, թե ում են բերում, բայց դա նկատառումներ ունեն։ Ժամանել էին ոստիկանության աշտարակի բաժնի անչափահասների գործերով բաժանմունքի ծառայողները, ոստիկանության պարեկային ծառայության Արագածոտնի Մարսիկ ու Մարտակի պարեկները։ Հավաքվածները վճռական են տրամադրված, ասում են, եթե մարսպետն իր որոշումը չեղյալ չհայտարարի, այլ միջոցների են դիմելու։ Թումանյանը մեռավ ասելով ապրեք, երեխեք, բայց մեզ պես չապրեք, բայց փողում են երեխեքը ապրեք։